Ջավախքը հայի կողքին հիմնադրամը Նինոծմինդայում անցկացրեց հանդիպում տեղի գործարարների եւ այլ բարերարների հետ, ովքեր Արցախյան վերջին պատերազմի օրերին դրամական խոշոր օգնություն էին ցուցաբերել։ Հանդիպման նպատակն էր պահպանել հիմնադրամի եւ գործարարների կապը հետագա բարեսիրական աշխատանքներ իրականացնելու գործում։ Հանդիպումն անցկացվեց Նինոծմինդայի Սուրբ Սարգիս եկեղեցունից կրթամշակութային կենտրոնի դահլիճում։ Ողջույնի խոսքով հանդես եկավ Նինոծմինդայի հոգևոր հովիվ Տեր Արմաշ Քահանա Պողոսյանը։ Այն մտածելակերպը, որ վերջ պատերազմ վերջացավ, որ կարիք չկա կամ չի, սա սխալ է, որովհետև հիմա շատ ավելի շատ կարիք կա, որովհետև շատ ծնողազուրկ երեխաներ կան, շատ տունը կորցրած մարդիկ կան, շատ աղքատ վիճակ է, ու տղաները շարունակում են իրենց բարի գործը, թող Աստված օգնի բոլորին ու շտապ։ Եվ այսօր հավաքվել են ձեզ հետ, հանդիպում են ձեզ հետ միասին, դե երբ որ բնականաբար բարի գործը չեն կարող անտարբեր անցնել։ Այնուհետև Ջավախքը հայի կողքին հիմնադրամի Նինոծմինդայի գրասենյակի հիմնադիր Արարատ Եղոյանը շնորհակալություն հայտնեց ներկաներին ազգանվեր և մարդասիրական գործունեության համար, հավաքվածներին հորդորեց մնալ հիմնադրամի կողքին, որպեսզի միասնական շարունակեն աջակցել պատերազմից տուժածներին։ Մենք հրավիրեցինք նրանց, որպեսզի ներկայացնենք, հստակ ներկայացնենք մեր ծրագիրը, որ պետք է օգնենք զինվորների ընտանիքներին, այնտեղ մտնում են զոհված, վիրավոր և կորած զինվորների ընտանիքներին և անաբավ ընտանիքներ կան և այստեղ և Հայաստանում։ Սկզբնական մենք ուզում ենք օգնել մեր Ջավախքի ծնունդով այդ զինվորների ընտանիքներին։ Մեր գործունեությունը շատ ծավալուն է, բայց ես մի քիչ կարճ ձևով ասեմ, ես ուզում եմ, որ կոչ եմ անում մեր բոլոր շրջանի բնակիչներին, Նինոծմինդայի շրջանի, որ բոլորը ակտիվ մասնակցեն։ Մենակ գործարարներով այս գործը չի լինի։ Գործարարը իր չափին է օգնում, արհեստավորն իր չափին, ուսուցչուհին իր չափին, ֆերմերն իր չափին, բայց ես ուզում եմ, որ բոլորը մասնակից լինեն։ Այսինքն մենք բացի այս կոնֆերենսից ես որոշել ենք, որ պետք է հրավիրենք մեր գյուղերի ներկայացուցիչներին, ակտիվ, այն ովքեր ակտիվ են, նրանց ներկայացնենք նույնպես այս մեր ծրագիրը, որ ամեն գյուղ ինչքան հնարավոր է ամսական կտրվածքով, մենք ուզում ենք, որ շարունակական լինի այս բարեգործությունը։ Մի ամիս չէ, որ մի ամիս օգնեցինք, մի աննվակ օգնություն ու վսյո, վերջ չէ, մենք ուզում ենք, որ շարունակական լինի այս ծրագիրը, ամեն գյուղ մինիմալ չափով ինչքան հնարավոր է, առանց հաշվետվության մենք չենք կարող աշխատել, հաշվետվություն կլինի վիդեոկոնֆերենսների ձևով մեր սայթերում, որպեսզի մարդիկ տեսնեն, որ ամսականես կան X գումար է հավաքվել, փոխանցվել է, ասենք 40 զինվորի ընտանիքի։ Համ էլ կլինի մեր գրասենյակի հաշվապահությունը, ովքեր ուզում են, թողան, հետաքրվեն, մենք անպայման կներկայացնենք։ Իսկ եթե կան մարդիկ, ովքեր հայրենասեր են, վոլոնտյոր, որպես օգնող, մեզ հետ գյուղերը մանգանք, ինչու՞ չէ, արքալակում, ինչու՞ չէ, մեր Կարեն ընկերոջ հետ Երևանում թողնան, մի քիչ գիշերները չքնեն, ավտոմեքենայով մարզերով մանգան, տեսնեն այդ զինվորներին, այդ ծանր իրավիճակը, մենք պատրաստ ենք, մենք սպասում ենք ու հորդորում ենք մեզ բոլորին, որպեսզի բոլորը մասնակից լինեն, օգնենք, կոնե ինչ-որ չափով, ամսական փոքր-փոքր գումարներով այդ դժվար կատության մեջ գտնվող մարդկանց, ովքեր կան մարդիկ, երբ երեխա են գործել, շատ դժվար վիճակ է, աշխատող ուժ ու պատերազմ խելեց այդ մարդկանց կյանքը։ Այդ մարդկանց ընտանիքին կոնե ամսական ինչ-որ չափով գումար օգնենք, հելը որ տեսնենք ինչքան հնարավոր է, թող մեր բոլոր հայ ախպերները, ովքեր ժամանակ ունեն, կամ հլը թող փորձեն, կան ինչ-որ մի բանով օգտակար լինեն, կամ ինչ-որ մի ուղղություն ցույց տան, խելացի միտք մեզ ուղղորդեն, ինչու՞ չէ, մենք իրանց հետ անպայման համագործակցենք։ Ջավախքը հայի կողքին հիմնադրամի հիմնադիր Կարեն Պապիկյանը ներկայացրեց հետագա անելիքները, իսկ մեզ հետ զրույցում Կարենն ասաց, որ հիմնադրամը շուտով Վրաստանում էլ իրավաբանական կարգավիճակ կստանա։ Ուրեմն, ինչ վերաբերում է իրավաբանորեն բացել մեր գրասենյակը, այս մի քանի օրվա ընթացքում կլինի այդ ամեն ինչ իրավաբանորեն, ինչպես գիտեք Երևանում մեր գրասենյակը բաց է իրավաբանորեն, նույն ձևերը ստե կլինի։ Մեր Ջավախք հիմնադրամը նորից եմ գրգնում, ստեզ վաղ պատերազմի երկրորդ օրվանից չիմանալով, որ այսքան
չիմանալով, որ այսքան ծավալուն է լինելու, բայց փարքասու եղավ, որովհետև էսի բարի գործը մարդկանց օգնում ենք, բարերություն ենք զբաղվում մարդասիրական գործողությամբ, ու մեր հետագա քայլերը ավելի ծավալուն կլինի։ Ուզում եմ բոլորին ասել, որ մենք ունենք հստակ ցուցակ, ունենք հստակ մարդկանց, ովքեր ունեն խիստ այդ անհրաժեշտությունը օգնության, ունենք զովված տեղեկի անուն ազգանունները իրանց հասցեներով, հեռախոսահամարներով, ունենք վիրավոր զինվորների հասցեները նույն ձևի ու խիստ անապահով ընտանիքների հասցեները։ Ես որ 4 ամիս Երևանում էի, նենց չի որ պրոստը տաք է ընդրես, այդ ամեն ինչը մենք տեսել ենք, կազմագերվել ենք ու ունենք։ Ու կունենան մեր բոլոր գրասենյակները, ցուցակները, ովքեր որ ուզում են օգնել, իրանց օգնությունը ցուցաբերել, խնդիր չկա, թող մոդենան մեր գրասենյակ, կտեսնեն այդ ամեն ինչը։ Ու էլի ու էլի խնդրած կլինեն բոլորին, թող ծավալվի էս ամեն ինչը։ Հիմա ոնց Նինոծմինդայում եղավ, տարբերություն չկա մեր Ջավախքը միասնականը, նույն բանը էս ամեն ինչը կլինի ախրքելագում, գյուղերի հետ ու մեր գործարարների հետ։ Ու ես հույսով եմ, որ հաստատ կլինի, որովհետև մեր Ջավախցին միշտ միասնական եղել, միշտ եղել է հայ կողքին ու օգնել ենք մեր հայ ազգին։ Մեր երկու գրասենյակները, Նինոծմինդայում և ախրքելագում, բաժանել են անապահով ընտանիքներին սնունդներ, խիստ անապահով ընտանիքներին իհարկե, նաև վերացի մեր անապահով ընտանիքներին, որի մասնակցել եմ ես, երեկ էի մասնակցել, 18 ընտանիքի մենք բաժանել ենք սնունդ վերացի, պարալետ և կոտելով գյուղերում։ Հիշեցնեմ, որ թո ժողովրդի իրար չխառնվեն այս պահով, նախապես կրանցված այդ մարդկանցն ենք մենք բաժանել։ Հանդիպման ընթացքում շնորհակալագրեր տրվեցին ներկա բարերարներին, ինչպես նաև քննարկվեց հիմնադրամի խորհրդի անդամ դառնալու հնարավորությունը, ըստ որի խորհրդի անդամները յուրաքանչյուր ամիս որոշակի գումարով աջակցություն են ցուցաբերում բարեսիրական գործունեությանը։ Քննարկվեց նաև հետագա աշխատանքներն ավելի արդյունավետ և կառուցողական դարձնելու տարբերակները։ Հիմնադրամի ներկայացուցիչների խոսքով նման հանդիպումները պարբերաբար բնույթ կունենան և իրենց աշխատանքը կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ շատերն ունեն օգնության կարիք։